Աբսուրդը հասել է այնտեղ, որ 7 տարի Հայաստանում ամբողջական իշխանություն ունեցող ուժի ներկայացուցիչը թույլ տվեք ասել մունաթ է գալիս Դաշնակցության ներկայացուցիչի վրա, ով Հայաստանում ամբողջական իշխանություն վերջի 30 տարում չի ունեցել, ինչու չեն ճանաչել Արցախը։ Այն Դաշնակցության, այսինքն այն ուժի, ով հանդես է եկել եւ Արցախը ճանաչելու, եւ Արցախի հետ ռազմավարական դաշինք կնքելու օգտին, որը ճանաչման ձևերից մեկն է նաև աշխարհում, ու մունաթ է գալի, ինչի չեք ճանաչել։ Եթե որևէ նախկին իշխանություն սխալ է արել ձեր գնահատմամբ, 7 տարի ամբողջական իշխանություն եք, ի՞նչն էր խանգարում ձեզ անել։ Նենց էլ ասում եք, խի չեք ճանաչել, դա է բերել հանձնման, ոնց որ եթե ճանաչած լինի, դա ձեզ խանգարելու էր։ Ասենք Կիրանցի կադաստրները ձեզ խանգարեցին բան անել, զորքերը ետ քաշել, ձեզ որևէ բան խանգարելու էր, ընդհանրապես ճանաչած էլ լինենք, նույն արդյունքն եք դուք ունենալու։ Բայց հիմա ես երկու հարց ունեմ եւ ուզում եմ անդրադառնալ նախ Ադրբեջանի հետ համաձայնեցված փաստաթղթին ու այդ կետերին։ Իսկապես շատ པարզ հարց եմ ուզում տալ։ Դուք հայտարարում եք, 2 ամիս առաջ հայտարարեցիք, որ Ադրբեջանի հետ փաստաթուղթը կետերը համաձայնեցված են, եւ հիմա էլ հայտարարեցիք, որ միայն հայտարարությունը անգամ չկնքումը մեր անվտանգությունն որոշակիորեն նպաստել է։ Այդ հայտարարությունից հետո Ադրբեջանի ապակառուցողական ու ավելացող պահանջները մի կողմ եմ թողնում։ Պարզ հարց եմ ուզում տալ։ Սյունիքում ինչի են 2 ամիսա կրակում։ Ոնց եք դուք բանակցել, համաձայնեցրել փաստաթուղթ, հիմա էլ ասում, որ ավելի առաջ եք գնացել անվտանգության ապահովման գործում, եթե ավելի լավ վիճակ էր այդ հայտարարությունից առաջ, քան հիմա անվտանգության ապահովման գործում։ Սյունիքում 2 ամիսա շուրջ ինչի համար են կրակում, Ադրբեջանը ի վերջո ինչի է ուզում հասնի դրանով, դուք այդ կրակոցները ինչով ասես բացատրեցիք դրոշ վառելուց սկսած մինչև տարբեր բաներ, հիմա այս վերջին օրերին բան չի կատարվում, մեկա կրակում են, ու այս կոնտեքստում ԱՄՆ պետքարտուղարը, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը կոնկրետ տեղանք նշելով խոսել են վտանգի մասին։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ավել տեղեկություն ունեք Ադրբեջանից գուցե ստացված կամ որտեղից, որ վտանգ չի սպառնում ու այս գործընկերներին կոմունիկացիա տեղի չունեցել, թե իրենք ավել տեղեկություն ունեն, մեզ են զգուշացնում, դուք եք դա թաքցնում, որտեղ է այստեղ ճշմարտությունը։ Այս հարցին բուն հարցը Ադրբեջանը ի վերջո, եթե համաձայնեցված է, գնում եք խաղաղության, ինչու է կրակում։ Եվ երկրորդ հարցը արձագանքից հետո կտամ, որ ինչի չի լինելու։ Սկսեցինք հարց արձագանքով։ Տրամաբանական պատճառով ունենք սահմանափակ ժամանակ եւ շատ հարցեր։ Լավ, անիմաստ է կարծում եմ բանավիճելը, հիմա ռեգլամենտի շուրջ, որ ուրիշ ձև սկսեցինք, ուրիշ ձև շարունակում ենք, լավ, երկրորդ հարցը։ Մայիսի 26-ից 28-ը ամենայն հայոց կաթողիկոսի առաջարկով եկեղեցիների համաշխարհային խորհուրդը եւ Շվեյցարիայի բողոքական եկեղեցին Բեռնում, Շվեյցարիայում անցկացրեց միջազգային համաժողով կրոնական ազատության թեմայով եւ Լեռնային Ղարաբաղում, Արցախում հայկական ժառանգության պահպանության խորագրով։ Ես ուզում եմ, որպես արտաքին գործերի նախարար, որտեղ այդ տիրույթում է, ձեր գնահատականը լսել այդ համաժողովի հնչեցրած ելույթների, արդյունքների, կարևորության կամ չկարևորության մասին, մանավանդ որ հայ առաքելական եկեղեցուն եւ ամենայն հայոց կաթողիկոսին անձնապես թիրախավորելը, թույլ տվեք ասել շատ պատահականորեն ճակերտների մեջ համընկավ հենց այս համաժողովից հետո տեղի ունեցավ։ Ձեր կարծիքը որպես արտաքին գործերի նախարար այս համաժողովին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ասում է, որ վտանգ կա էսկալացիայի։ Մենք ավելի լավ գիտենք, թե իրանք։ Տիկին Վարդյան, Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը այդ հայտարարության մեջ եւ այդ գնահատականում ասել այն, ինչ որ մենք ասել ենք։ Ես ինքս ասում եմ անընդհատ։ Քանի դեռ չունենք ինստիտուցիոնալիզացված խաղաղություն, էսկալացիայի վտանգ անընդհատ էլ կա։ Հիմա ինձ որ հարցնեք, իհարկե սա էլ մի քիչ պետք է բացատրենք, որովհետեւ վերցնում են հետո մեր մամուլի գործընկերները։ Մի մասը չգիտակցելով, մի մասը միտում նա որ գրում են Արարատ Միրզոյան, Միջակետ, պատերազմի վտանգը մեծ է։ Մարդիկ էլ ընդ փողոցում խառնվում են իրար, ասում են Միրզոյան ասել է հեսա պատերազմ ալնելու։ Բայց ընդհանուր առմամբ միտքը այն է, որ քանի դեռ վերջնական չենք հանգել խաղաղության, չենք ստորագրել եւ ձեռք չենք սեղմել,
էսկալացիայի վտանգը կա։ Դա կարող լինի ստից, տեխնիկական ինչ որ բանից, կայծից հրդեհ բռնվի, կարող լինի պլան որպես այդպեսին, հա, մյուս կողմից։ Հետևաբար այստեղ նոր ինչ որ կոնկրետ բանի գույժ չի, որ հայտնելա Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը կարծում եմ։ Բազմազան իմ տպավորությունը այդպեսին է։ Ինչու են կրակում, չեմ կարող ասել, բայց Հայաստանի դիրքորոշումը մեկն է եւ այս բարձրաձայն մի քանի անգամ ասել ենք, ստեղծենք միասնական համատեղ հետաքննող մեխանիզմ, որտեղ օրինակ այդ մեխանիզմի արդյունքում էլ կարելի է պարզել հրաման են կատարում այդ զինվորները, թե այդ զինվորները, չգիտեմ, որ կողմից էլ լինի, նույնիսկ կողմի բանը չեմ դնում, ինչ որ մտքերից ելնելով կամ ինչ որ վիճակի մեջ լինելով ինքնուրույն գործողություն արել, մեկը կամ խմբով, թե էլի կրկին հրաման է, այսինքն դա այլ ուրեմն կամ օրինակ կենտրոնից թելադրվող գործողությունը, սա բարձելու ճանապարհը մեկն է։ Հետո միասնական համատեղ հետաքննության մեխանիզմ ստեղծել։ Մենք սա առաջարկել ենք ադրբեջանական կողմից։ Բայց ես ասեցի, որ ֆորմալ ձեր հարցերին պատասխանած լինեմ, բայց ուզում եմ ավելի հա միջոցառում են դուք եթե sense մի հատ երանգ եք դնում ասում այդ միջոցառումից հետո դուք սկսեցիք հարձակվել եկեղեցու վրա կաթողիկոսի վրա այսինքն անկեղծ ասեմ լուրջ չեք նեղանա անից անտրամաբանական բան եք ասում որ նույնիսկ արձագանքելու բան չկա էլի ասենք հիմա որ ուրիշ բառ չլավ չեմ ասեմ Չէ, Տիկին Վարդյան, խոսում ենք հետևյալի մասին։ Դուք ինձ հարց եք տալի, ասում եք կաթողիկոսը ազգի փրկության համար միջոցառում արեց Շվեյցարիայում, դրանից հետո դուք սկսեցիք հարձակվել կաթողիկոսի վրա։ Okay, դե Միրզոյան, արի ռացիոնալ պատասխան տու ես հարցին։ Ինչ ասեմ, որ հոդաբաշխ խնչի։ Երկրորդը ես միշտ մեր բոլոր շփումների ընթացքում ելնում է տոները բարձանում են ձեր կողմից, իմ կողմից, ելնում է ժպիտով ենք խոսում, բայց ես միշտ առաջարկում եմ լայնացնել եւ խորացնել խոսակցությունը։ Հիմա էլ եմ նույնն անում, նայեք, ենթադրենք, դուք տենց դիպվածային ասում եք, բայց իրանք կրակում են։ Պարոն Խաչատրյան ասում է, թշնամու վերջի երկու կետին համաձայնվեցիք։ Ես ասում եմ, եկեք խոսանք, ժողովուրդ ջան, ու լավ է, թող հրապարակային, մեր քաղաքացիներն են։ Լավ ինչ անենք։ Լավ չանենք այդ պայմանագիրը, չհամաձայնենք ենք այդին, չառաջարկենք մեխանիզմ, հրճակենք ամբողջ բանին, ինչի մենակ Ադրբեջանը, ինչի մենակ Թուրքիան, մի հսկայակ ասենք թյուրքական աշխարհը, մահմեդական աշխարհը, արդեն արաբական ժողովուրդները, չգիտեմ, հերավոր արևելքի բաները, օվկիանիայի ժողովուրդներն հետը մեր թշնամի ու ինչ անենք ժողովուրդ, դուք ինչ եք պատկերացնում։ Մի օր կարակ հոդաբաշխ նստենք, պարոն Խաչատրյան, դուք ինձ բացատրեք, ասեք Միրզոյան, սխալ է, այն երկու կետին պետքա չհամաձայնվենք, պետքա ինչ անենք։ Այդ չեմ տեսնում ես ձեր ասածների մեջ ոչ մի կլիպի։ Բացի նրանից, որ ճռճռան հայրենասիրական բաներ ասեք, չգիտեմ։ Ինչ է։ Էդի ո՞նց հալնում։ Սա մամուլը կգրի Միրզոյանը չգիտի ինչ անի, դիմությանն է հարցնում։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։